Հասկանում եմ ես, ուզում ես ինքս քեզնից հեռանամ, որ իմ տանդուրը դու վերջին անգամ իմ ձեռքով փակես, և արդարանաս հարցումների դեմ, թե խաթարվել է բախտդ իմ ձեռքով։ Հին խաղ է, գիտեմ, դարիս անազնիվ ու թույլ այրերի թղթախաղն է դա, ուզածդ ինչ է, երեսիս ասա, թե չէ բերում ես, շղթայուն վզիս հնարումների այնպիսի խրթին թակարդներ ու լուծ, որ տառապանքի ահավոր ցավից ճչում եմ կյանքի սավերակներին։ Ես հասկանում եմ, ուզում ես ինքս ինձնից հեռանամ, որ իմ տան լույսը դու վերջին անգամ իմ ձեռքով մարես, ու մեղադրես, թե քարատվել է շեմս իմ մեղքով, բայց դու բաց արա բոլոր իմաստուն սրտերի առաջ, թե ինչ անողոք դաժանություն է մրափում փափուկ քո ժպիտների ու ճոխ բարության փետուրների տակ։ Ասա դու նրանց, որ քո մեղքերը զմրսել դրսում, ուզում ես հիմա ինձնից հեռանալ որպես հալացված մի սուրբ առաքյալ, բայց ես եմ անգութ, ես եմ իմ վկան, որ տարիների դավով ես բերել սիրուս այսպիսի խաչված հանգրվան։ Հասկանում եմ ես, որ պիտի արդեն ինքս հեռանամ, ինքս արցունքի գույները գտնեմ որպես վերջաբան, ու յոթնախոցված ինքնասիրության իմ երգը լսեմ իմ հոգու ձայնով։ Աշխարհում գուցե սեժն է, որ չունի ոսկեհուռ վանդակ, չունի ոչ շիրին, ոչ տապանաքար, ոչ ժառանգություն, և վրեժ չունի ու հաշվեհարդար, ունի լոք տխուշ պահերին եկող վերադարձություն, որպիսի դառնա մեղավոր հոգու և ժամանակի միջև հաշտարար։ Հիմա թե սիրուտ անցյալը քո մեջ չի ձգվում որպես թևավոր հեքիաթ, չի մղվում հոգիտ երազանքների բարձունքները լույս, քեզ բարի ճամփա։